Ողջույն, ես Գրիգն եմ և դու գտնվում ես Grig ձերևայր ալիքում։ Դիր լայք և բաժանորդագրվիր ալիքին, իսկ մենք սկսում ենք այսօր եվրատեսանյութը։ Ինչպես հասկացաք արդեն անվանումից, այսօր մենք միասին քննարկելու ենք Մանկական Եվրատեսիլ 2023-ը, Ֆրանսիայի հաղթանակը, Հայաստանի մասնակցությունը և զբաղեցրած հորիզոնականը, և իհարկե կան որոշ նորություններ կապված Եվրատեսիլ 2024-ի հետ, որը ևս կքննարկենք։ Այսօր իմ տեսանյութը ավելի հետաքրքիր է, քանի որ ես կատարում եմ լուրջ վոկալային վերլուծություն։ Այն օգտակար կարող է լինել հենց վոկալիստների համար, քանի որ առհասարակ պետք է հասկանալ ինչու հաղթեց Ֆրանսիան, այլ ոչ թե Հայաստանը եւ որևէ այլ երկիր, որը որ գտնվում էր հնգյակում։ Երբ սկսվում է Ֆրանսիայի ելույթը, միանգամից լսում ենք, որ ձայնը խոստումնալից է եւ չի տարբերվում առհասարակ տեսահոլովակի ձայնից, ինչը որ համարվում էր խնդիր շատ երկրների մոտ։ Ֆրանսիայի ձայնը նույն տեսակեր բացարձակ չէր փոխվել։ Իհարկե հասկանում ենք, որ համեմատած իր տարիքին նա օգտագործում է երկու յուրահատուկ հնար։ Դրանցից մեկը արհեստական ձայնի խտոտացումն է, որը որ կոչվում է raspy voice, եւ իհարկե երգի մեջ բավականին հաճելի սպտոնները, եւ պարզ է, որ 13 տարեկան աղջիկը այսքան լավ է տիրապետում իր ձայնին, ապա նրան մեծ բեմեր է սպասում եւ շնորհավորում եմ Զոեին բավականին շքեղ եւ լավ ելույթի համար։ Նա օգտագործում է կոկիկ եւ գեղեցիկ վիբրատո եւ փափուկ ֆալցետներ, ինչը որ բնորոշ են հիմնականում համաշխարհային արտիստների Ջեսի Ջեին եւ Ռիհաննային։ Սակայն երգչուհին ունի մի քանի մինուսներ։ Նա չկարողացավ շատ լավ երգել ցածր նոտաները եւ քանի որ նրա երգի մեջ կար վիբրատո, որը որ պետք է նախ եւ առաջ վոկալիստների համար շատ լավ դրված լինի, ամրապնդված լինի, ապա այդ վիբրատոն բարձր եւ էմոցիոնալ նոտաների ժամանակ դարձավ անկառավարելի, ինչ որ դարձավ մինուսներից մեկը։ Չնայած այս բոլոր թերություններին եւ որոշ տեղերում աղջիկը եւս լողում էր նոտաների վրա, Ֆրանսիան հաղթեց։ Պատճառը ես կարծում եմ շքեղ belting-ն էր, գործիքավորումը եւ էքսկլյուզիվ վոկալային դիզայնը, որը գերեց մի շարք եվրոպացիների եւ նաեւ իմ սիրտը։ Իսպանիան էր, քանի որ աղջիկը ուներ վատ վոկալ, ես կարծում եի, որ Իսպանիան կլինի top 10-ում, բայց ոչ top 5-ում, առավել եւս ելյակում։ Սակայն այստեղ եւս կար հետաքրքիր բազմատեսակ եւ լավ վոկալային դիզայն, ինչպես նաեւ հաճելի belting։ Եվ չնայած նրան, որ աղջիկը հաճախ էր երգում վատ եւ նոտաները չէր ձգում եւ շնչակտուր էր լինում, նրան փրկում էր ճկուն ձայնը եւ շատ լավ, շատ հզոր բեք վոկալը։ Աղջիկը որոշ վայրերում նույնիսկ թաքնվում էր բեք վոկալի ձայնի տակ։ Շարունակենք Հայաստանով, երրորդ հորիզոնականը Հայաստանինն էր։ Չնայած նրան, որ մեր աղջիկները երգեցին մաքուր, հստակ, թույն եւ խարիզմատիկ, K-pop դենսով եւ հետաքրքիր կտրուկ մեղեդիների փոփոխությամբ Հայաստանը գրավեց երրորդ հորիզոնականը, ինչու որ կարծում եմ, որ վատ արդյունք չէ, հայտնվեց top 3-ում։ Ինչու չհաղթեց Հայաստանը։ Այստեղ կարծում եմ, որ նախ եւ առաջ Եվրատեսիլին պետք էր մեկ մարդ հաղթելու համար եւ սեփական երկրում ավելի հեշտ է հաղթել։ Ամեն դեպքում պետք է նշել, որ այստեղ կար K-pop եւ K-pop մշակույթը հիմնականում գալիս է Ասիայից, Կորեայից, ինչը կարող էր հանդիսանալ խոչ վերաբերում է իմ թոփին, ապա ինձ մոտ առաջին հորիզոնականում Ֆրանսիան էր, ես գուշակել էի Զոյայի հաղթանակը, երկրորդ հորիզոնականում Հայաստանն էր, համեմատած Եվրոպայի ես մի փոքր նրան գերագնահատել էի։ Երրորդ հորիզոնականում եւս գերագնահատել եմ Միացյալ Թագավորությանը, ինչպես նաեւ չորրորդ հորիզոնականում գերագնահատել եմ Նիդերլանդներին։ Ափսոս, որ Նիդերլանդներում տղան չկարողացավ լավ երգել։ Կար երկու ինֆորմացիա ինչու տղան վատ երգեց, առաջինը, որ նա հիվանդ էր, երկրորդը, որ նրա ականջային մոնիտորը լավ չէր աշխատում եւ նա իրեն վատ էր լսում։ Եվ 5-րդ հորիզոնականը Ուկրաինան էր, որը եւ գրավեց նաեւ մրցույթում։ Ես այս հորիզոնականը եւս գուշակում եմ, ովքեր կարծում են, որ կար անարդարացում եւ ասում են ախր Grig ինչպես հնարավոր է աղջիկը վատ երգեց, ցածր նոտաները նա լողում էր նոտաների մեջ։ Հարգելիներս, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ մրցույթը նախ եւ առաջ կոչվում է Junior Eurovision Song Contest,
երգի մրցույթ, այլ ոչ թե երգչի կամ երգչուհու մրցույթ, եւ եթե դուր է գալիս երգը, բնականաբար հաղթանակը երգինն է, ոչ թե երգչուհունը կամ երգչին։ Իսկ հիմա եկեք անցնենք Եվրատեսիլ 2024-ին։ Ինչպես իմացանք, Եվրատեսիլ 2024-ը մոտ 8 տարի ընդմիջումով վերադառնում է Շվեդիա, Մալմո քաղաք։ Լորինը հաղթել էր 2012 թվականին եւ 2013 թվականին եւս խորհրդանշականորեն պատահականության սկզբունքով կամ մրցույթը անց է կացվում Մալմո քաղաքում, Մալմո արենայում։ Այս անգամ կարգախոսը մնաց նույնը՝ United by Music, ինչպես գիտենք, միավորված երաժշտությամբ։ Ասեմ, որ այս կարգախոսը կոնկրետ ինձ դուր է գալիս, քանի որ այն քաղաքական չէ եւ կարի կստիպի որոշ երկրների չմտցնել քաղաքականությունը հենց մրցույթ, քանի որ ես այդքան էլ չեմ ողջունում քաղաքականությունը երգի, երաժշտության եւ մշակութային միջոցառումներում եւ մրցույթներում։ Եվ իհարկե վերջերս հրապարակվել է նաեւ բեմը։ Եթե տեսնենք բեմի նկարը եւ համեմատենք Լորինի ելույթը Եվրատեսիլ 2023-ում, ապա կտեսնենք որոշակի չափով հեգնանք եւ իմիտացիա, քանի որ LED էկրանները, որոնք որ հասել են Լիվերպուլ, փոքր էին համեմատած Լորինի մրցույթին, որը որ ազգային մրցույթն էր, Մելոդի ֆեստիվալը, եւ որոշակի չափով Լորինի ելույթը նկարահանումների կարգով սահմանափակել էին։ Այս անգամ, քանի որ Լորինը ելույթ է ունենալու Եվրատեսիլ 2024-ին եւ դառնալու է մրցույթի գլխավոր աստղը եւ գլխավոր մեղավորը, փորձել են բեմը բավականին նմանեցնել Լորինի ելույթին եւ գուցե սա տալ Լորինին նկարահանման ավելի շքեղ հնարավորություններ եւ նա լինելու է բնականաբար մրցույթի ողջ ուշադրության կենտրոնում։ Տեսնենք թե ով կներկայացնի մրցույթը Եվրատեսիլ 2024-ում Հայաստանի կողմից։ Սպասենք նորությունների։ Հաջորդ տեսանյութը ես ձեզ տեղեկացնեմ, որ կլինի ամանորյա, այնպես որ սպասեք հաջորդ տեսանյութին։ Եթե տեսանյութը ձեզ դուր եկավ, դրեք լայք, բաժանորդագրվեք ալիքին եւ իհարկե կիսվեք մեկնաբանություններում ձեր կարծիքով։ Կար անարդարացում, կար հայտնեք ձեր կարծիքը։ Կտեսնվենք հաջորդ տեսանյութում, առայժմ